Ներս մոմավառության տեղ, հայերեն գրված մոմավառության տեղ, շատ լավ վերանորոգված, նու հաշվի չառնելով այն պահերը, որ սրբապատկերները փակված էին գաջով, ներկով, ու տակից դուրս էին եկել, երևում էր, որ սրբապատկեր ա տակը եղել, տենց գաջած սպիտակ, ու տեղ-տեղ խաչքարերը սխալ էին դրել, տես թեք դրել էին, քար էին որպես օգտագործել։ Չասված այդ ամեն ինչը իդեալական վերանորոգված էր եկեղեցին եւ տարածքը այդ կղզին իդեալական մաքուր, իդեալական, ուղղակի մի հատ չոփ չէիր գտնի։ Վերջը, մոմավառության տեղը մոմերն էլ դրված, մոմերը վառեցինք, իհարկե հենց եկեղեցու դեմը մեծ ահռելի Թուրքիայի դրոշ է խփած, հա, նու, դա բան, հասկացաք, բայց ու այդ տեղապահները, որոնք պահակները ոնց որ, հա, իրանց համար դա թանգարան է, իրանք այդտեղ պահակներ ունեն։ Պահակները քուրդեր են։ Մենք մտանք, մոմերը վառեցինք, դուրս եկանք, կանգնած տենց ինչ որ բան, տենց հուզվել ենք, որ այս եկեղեցի ենք եկել հասել եւ այլն։ Մեկ էլ ինձ թվաց, որ այդ պահակներից մեկը մեր մոմերը հանեց, դուրս շպրտեց, աղբը գցեց։ Բայ։ Ու ես բորբոքվեցի, մի այլ ձևի բորբոքվեցի, այդ պահին դե էմոցիոնալ պահը, առանց այդ էլ դու էմոցիոնալ լցված ես շատ, ու մեկ էլ տենց բան ա, մի առիթ ա, չէ, պետք մի հատ ու ես սկսեցի, հա, սենց այն որ խփել, գոռալ, ճվալ, в общем, սենց մի հատ հիստերիա մոտս սկսվեց, տղեկն էլ խառնվեցին իրար, բան, էս սաղ ախրանիկները եկան, երդվում են, որ չեն ձեռտվել մեր մոմերը, ընդ վառվում, ասում եմ, չէ, ես տեսա։ Տղեկից մեկը վազում է, նայում է, գալիս է, ասում է, ինչև գնում է, գալիս է, ստե կռիվ է գնում մի այլ ձևի, գալիս է, ասում է, բայց մոմերը ընդ դրած վառվում են, դու մի ասա, ինչ որ ճյուղեր է պրոստը գտել մի այլ։ Վայ, վայ, վայ։ Հա, հիմա ես մեկը չեմ հանգստանում, то есть էսի արդեն էմոցիոնալ դաշտ է, էլի, արդեն ադրենալինը արդեն ադրենալինը խփել է, ասում եմ, դե հիմա սաղդ հավաքվեք, ասում եմ, ստեղ, այս սաղ պահակները, ստեղի հավաքվեք ստեղ, ասում եմ, խաչ չկա գլխին, ասում եմ, ես հիմա պիտի բարձրանամ, վերևը խաչ դնեմ։